որ բարձր կարդացեք, որ ցայնը լսի, որով այդ փողոն մեսաժն ու կա, ուսում որ ցայնը չլսի։ Կտրեմ, որ կարձրանին բարձրել դա, ուրախ եմ։ Yeah.
Ευρωπαίων, Βορειοκιάλπα, Εστέσμε, Θεβιουβαδάν, Πιστερή, Ιθιβαδάν, Προβουτενέ, Αμπόξπα, Ελοφροκίε, Μαρμινέ, Μιτσέρι, Κατάρμεν, Τζαμαλά, Γιαμάσφαιρο, Αμενατάπερα, Σπατμέ, Γεσουστέ, Βόρνεση. Σήμερα το Παριά, Αμένα, Ιναράτα, Μπαχτέ, Πάτσε, Κουσκέ, Παλαγιάν, Σέσμερο, Σταυσέμοξι, Γεβι Σκαραπαϊ, Χορούλη. Είπατε να σπάσεις τα κύπα και ας μες, και ψινόγια μες χαλατό, παπα πηδίνα με ένα σούρ και ροκοκτούν. Ιχάι, και πόρτι και ρωσίου κόπι, άσιν και πίσκε παρκιά του σαν παιδίς. Μυραντάλε να πεις τι για να βαρύ, εγώ Amen.
Ο
Божия, и е сме за буна са сваѓа су најс. Спаштани нас Израјели, Израјели, Јовиште, Роза, Ојмо, Сиуни. Од нес по се цар, аз съм е за правду, е за вагино на видя.
se pazman insanne. Bol sezan sinyura zagelizda, yeborad yazan sinyura şare saysni, igasın hadiden agans paye sezna. Yede oksiz başkit sezmim yegeste, yevur yesim yamak ye başkum yayın gerici. Yede oksiz başkit sevatte sezna. Thank you.
Ջանավարս անօրենության, այլ ուրիշ շարժումը սոցիալ
իրանաց քո սամենայնի եւ ողմիա քո արարածով սիրի սպազմամենս ուր դեպի Քրիստոս ծուր ծիրո քոթը արիա եդինես փորոքե ասես զի այդեսը հանդարտում սիրի մոտ ես քեսի Իմաստություն Հիսուս, դու ինձ իմաստություն, ես քարիս խորեր, եւ խոսել եւ խորտել, առաջի քո ամենաճան, իջա քորոշտոս, անի քերի քորոշտոս, տրգիազիս, եւ ողորմյան պարարատոք եմ ինձ պատանալիս. Կամիցով պարյած, եմ կամարա, իտո ուսից կամ սանցին ու կնար, այլ առաշխորդյա, սինել միշտ կստյամաց խոց կարիսիլած, Ակայ եկնավոր դուր ինձ ակայություն քով զոհ ստացած սիրելի աստծոս եւ զորացած սի իմ դեր զմերս եւ սիրելի ստես միա եւ արգնելի ստամս եւ ողորմիա մարա ժոս ստես ինձ մամու արարատոս հայան շարապ քաչի գոս քինի Բահաբան ամենայնից Քրիստոս աչքո հոմանին, ինսի իվերերա, ինսի տեպերի իչերի, եր սիր զիտան, իկնար իճալաբար, իմնչեն հետ իհարդեր, զիմի եպեք սասալ է ծայց, եմ բողոնյա կողորարադոց եր ինձ պազմամորից։ Աստված իմ, որ պանասս ծերնքո եվ լուս ամենայն արարած ողորմկյանքո, կես հանցն արդեմ, զանցնի, տուղկա եվ բադրոստյած վետը սողմով եվ մարնոյում, այս եմ է դեմիչ է պարիկյան, եվ ողորմյանքո արարածոց եվ ինձ պազմամ էրս։ Հարսուցիկ պոլորելոց, հարցոզ ինձ, իչար սովորությանըց, իմոց, իտարի սովորություն, եթե վերիա իմոքի իմ սոսկալի օրմանում, եւ ձերբյուկ կհենում եվս սեր ակարպյանըց, ձին ծխկացայց, իներած եւ քորձեցի ծարտարություն, եւ ողորմյա կարարածոց եմ ինձ պազմանում։ Հասիր անմահության, աղտերացով իսզե իմ է զարդասուս ավաշտարության, որ հես որմիգի, սիլվացից զմերս անցին իմ ու առաջ կարձերաներ իմ աշտարից, եւ ողորմյա կարարածոց եմ ինձ պազմանում։ Բարքեմիչ ողորմության, բարքեմիա ինչու հապար Հադագոր արդա, որջան տաս պալող խորդադեր, զենտանիս եղս մելում, մի մտանել դիր պատաստան, ընձ առայիք, ալտրգյազս, իհամիներական, ուրույն երկսելի, առայնից, զանարավետ ոչում, ապարոց, հետ միս ապայությունում, Երկան գրաց եմ բերելոց, շինոր է երկշտան գրաց իմոց, եվ ադեր գրաց ուղոտ ու բորանիս համխարացը, եր տարտոնոս նոսը հեջան գրաց ընձորմի բասնի, ձի, որ դամբուր արժանի գերիցին, եմ որ միան բարարածոց գերից պասպան գերից։ Եվ հոգույս եմ եմ սկով, ամաջանիս եմ եմ կարը
Haridian, Haridini. Amen.
գալդես աչանս մեր կարգոսը գյարձուր պասպատասնին։ Անարատ սրալի միատի պոտպոտքով, եվ աչանգամեն է սրկոց պրոց եվ ալույս շնորիմ, որ մեզ դեր եվ որ միան, էր յար, կամ յար եր կոսներ սմեր, աշենավոր յար պոտյան պարավոր էր սկեզտ պոտքոյում սրկոխույ, աշեն դեմիշ կյան կյան սամգից ամեն, որ միալ դեր պրիսուս Քրիստոս ամեն, այդ մեր, որ հետ ենս ես, սուրդ կենսի անկով, Եգես ծերակայությունքով, եգես ինհանքով, որպես երկինը սերկի, սացեն հանապազոր, որ մեզ այսոր, եկո մեզ ուզվարդիսներ, որպես եմ մեկ տոնքներով սատովանած, եկ մի նանյուս մեզ իպործություն ատրկյասնեսի չարել, սիպոյակայություն, եվ զորություն եվ Եվ զաչան սիմբավ մարդասերասված, յաջուս պարերար նամասխոս, եվ մեր նրած, եվ պոզում հանցանացը, թողոտ գիշ նորյա, եվ տես մար կամիդյան սմբեն։ Հատքես, դեր ասկասներ, որ պարկևեց եր զորիս այս
ήγεν σαν εγώ κρίσνα μη, η σαμάς νερός, γέλη πράγουτε μες, με Ben aşkarı insan kutluğundan
Եդամ եղաց այս որվան մարդիկ, ես եղամար այսինքն ավոտողի համար անարդար գտրի ուղոտ։ Որովհետև այս որ մարդոց սկրտելը իսպախտապար շատ ավելի կարձվացած է։ Ուստի այս պախտի ծուպ շրջանին մեր ավոտները անգերուզ որ են ուղեն արդպարձյալ մասված, որպես աստուզոս սիրոն իրենց արեղեն սրտերը ճմդե և իրենց միջերը արդնցինե այդ օր նենք և ադերի խործերը։ Հետևապես, չանան նմանի ու մեր սրտերում, որովհետև անոնք սրտանց նահատակության նահատակպեսան և սուր պրճախպեսան, ոչ միայն արդակին չարշարանքներով և մարմի նահատակության սրպացան, այլ են իրենց ավորդներով և պարին հասնելը ճանասիրոտյան սրպացած և Քրիստոսի պարեկամներ եղան։ Ուստի, այս 40-որյան բայցողության բայցողությունը բատե այդ մնե, որ մեր հարակերությունը վերամիշագեն աստուծո հետ։ Մենք մեր անցերը ինտակնության են տարբերով, որպեսի մենքս մեզ ճանչնալով սրտյակյացկյան կովարեն հզոր և ամենակալ աստուծոր ներկայքի։ Հառավորյալ զասպած որ երինքի արդրության մեջ։ Կող աստուծո շնոր սերը և աստվածային սրպարար զորդունը կողնի սերդուլար այժը կարության սամեր։ Amen.